Եթե հիշում եք, մայիս ապրիլի 5-ի համագումարման հանրավակի ժամանակ ես ելույթ ունեցա, ես ելույթ քիչ եմ ունենում համագումարման հանրավակներում, բայց այդ հանրավակին կոչ արեցի երկրեմնի հարտակի առաջնորդներին, կան միանան ժողովրդին, որպեսզի ապրիլի 9-ը դառնա լուրջ կտրուկ քաղաքական իրավիճակի գնահատման և պրոցեսների զարգացման հենք։ Բայց մենք ունեցանք են ինչ ունեցանք։ Հիմա ցավոք սրտի վերջի տարիներին մշտապես ընդդիմության դաշտում պայքար է գնացել ընդդիմադիր դիտողոսի համար եւ վարչախումբն էլ օգտվելով այդ պայքարի ընդդիմության այսպես ասած անիմաստ պայքարի ձևից կարողանում է 15 տարի վարչախումբը պահել գոյատևել ու շարունակում է Հիմա ինչ վերաբերվում է վերջի ձեր ասած համագումարին, ասեմ, որ տխուր համագումար էր ըստիս, այն պարզ պատճառով, որ մի քան անգամ համագումարը հետաձգելով չկարողացան դահլիճը ապահովել, համագումարից առաջ նաև իրենց լիդերները մեսիջներ ուղարկեցին, որ այդ համագումարով կսկսվի մի պրոցես, որ դա հանդիսանա Ռաֆի Հովանեսյանի շարժման վախճանը, որը աբսուրդ էր, անհասկանալի էր։ Ես գտնում եմ, որ պրոցեսները զարգանալու են, պրոցեսները կախված է ոչ ՀԱԿ-ից, այսինքն ոչ մեծ հաշվով Ռաֆի Հովանեսյանից, պրոցեսները կախված են ժողովրդից, մեր ժողովրդից։ Եթե հիշում եք, ժողովուրդը ապրիլի 12-ին այդ հորդարան անձրևի տակ եկավ, կանգնեց, լսեց, քանակը էական էր, քանակը կար այդ եղանակի համար, բայց ամենակարևորը իմ կարծիքով միտինգի էներգետիկան էր։ Դա հսկայական մեսիջ տվեց, որ ժողովուրդը պատրաստ է պայքարի և շարունակելու է պայքարը։ Իհարկե այս փուլում Ռաֆի Հովանեսյանից կախված է մի բան և ընդդիմությունից, որ ովքեր Ռաֆի Հովանեսյանը այսօր կողքին են կանգնած, ավելի ճիշտ շարժման մեջ են, պետք է համակարգվի։ Պետք է ընդդիմությունը համակարգային գործընթաց սկսի, կառավարման համակարգային մոդել ձևավորի։ Հակառակ պարագայում այս նույն ոճով շարունակել հնարավոր չի։ Եվ կարծում եմ այդ մոդելը ըստ իս ես տեսնում եմ 88-91 թվականի Ղարաբաղյան շարժման մոդելը։ Ղարաբաղյան կոմիտեները ստեղծում յուրաքանչյուր շենքում, գյուղում, թաղում, քաղաքում։ Եվ հիմա պետք է սկսվի, կարծում եմ, նման մոդելի կառուցվածքային ինչ-որ բան։ Անունը դնենք Հայաստան կոմիտե, որտեղ այն ժամանակ օրակարգային էր Ղարաբաղի խնդիրը, այսօր Հայաստանի խնդիրը, օրինակ եմ ասում։ Եվ իմ տրամաբանությամբ պրոցեսները բերելու են հաղթական հանգրվանի, դա ես համոզված եմ, կասկած չունեմ։ Հիմա մնացած ուժերը ուզեն թե չուզեն կգան միանան ժողովրդին։ Իհարկե կամ մի նախադեպ, Սուրեն ջան, ասեմ, դա հետևյալն է, կարող եք ասել, որ բա ՀԱԿ-ը նորից փորձեց այդ պրոցեսները տանել, չէ, կառուցվածքային բաներ սարքել, բայց ՀԱԿ-ի տարբերություն Ղարաբաղյան շարժման 88-91 թվականի մոդելին, տարավ ներքևից գնում էր կուսակցականացված պրոցեսը, այդ կառույցները հիմնականում կամ ղեկավարում են ՀՀՇ-ից, կամ Զուրաբյան լովիգի աջակցող մարդկանցով, այսինքն ոչ թե գնաց համաժողովրդական ժողովրդի առաջնային գիծը, այլ կուսակցական գիծը, որը հանգեց այն հանգրվանում, որ ձևավորվեց վերջի համագումարով ՀԱԿ կուսակցությունը։ Թեք Ռաֆի Հովանեսյան թողնենք մի կողմ, ելույթները շատ բան հետ կարող համաձայնեմ, համաձայն չեմ, հետ կապ չունի։ Հիմա ես գտնում եմ, որ հիմնական գործոնը դա ժողովուրդն է։ Ժողովուրդը ապրիլի 19-ին եկավ հրապարակ, ժողովուրդը տրամադրված է շատ կտրուկ արմատական, և բնականաբար այդ քանակի ժողովուրդով, այդ էներգետիկայով, գիտեք, շատ բան կարող է այն հունից դուրս գար ու աստված ոչ անի, մենք նորից մարտի 1-յան պրոցեսներին ականատես լինենք։ Կարծում եմ, ապրիլի 9-ին ժողովրդի երկու ուղղությամբ բաժանվելը միգուցե ասոկամոք մեր բախտը բերեց, որ չունեցանք մեծ արյունահատ։ Հիմա ինչ վերաբերում է պրոցեսի, ինչու եմ ես գտնում, որ պրոցեսները կգնան։ Ժողովրդի այն
քանակ են անհանդուրժողականության են ադելությունը, մի բան, մի օրինակ բերեմ, որ հասկանաք, հիմա եթե դուք վերցեք Երևանի ավական ու ընդրության ցուցակների հայտարարված ունեցվածքները նայեք, մենք գիտենք, որ Հայաստանի հոգեբանությունը ոնց է, եթե բան ունի, ունի 10 դրամ է ցույց տալիս, ուրեմն ունի միլիոն դրամ, մինչև 5 օգոստ են ցույց տալիս, ավականու անդամների ունեցվածքը երբ որ վերլուծում ես, դա նշանակում է, որ հասկանում ես, թե ինչի համար է մեր ժողովուրդը կեսից ավել աղքատության մեջ, ժողովուրդը ունեցվածքը հավաքվել է այդ խումբ մարդկանց ձեռքին, եւ ժողովրդի ադելություն անսահման է, իշխանությունը դա տեսան ու հասկացան, երբ որ ժողովուրդը գնաց Բաղրամյան պողոտա, մարդի մեկ տեսա ժողովուրդը, տեսակ թե ինչպիսի ըմբոստացմամբ կարող էր անցնել, հասնել Բաղրամյան, ի պատիվ քաղաքական ուժերի, նաև հրաֆու, այդ բանը չեղավ, եւ ժողովուրդը այսօր տրամադրված է ցանկացած քայլի, քաղաքական ուժերի խնդիրն է, քաղաքական ուժերի խնդիրն է ուղղորդել այդ պրոցեսը, իմ ասած այդ Ղարաբաղյան շարժման մոդելի կառուցվածքներ եթե ձևավորվի, այդ դեպքում այդ ասած ձեր քաղաքական կուսակցությունների միացումը չմիացումը էական նշանակություն չի ունենա, ուզեն թե չուզեն կան այդ շարժմանը կմիանան, չեն միանա, ուրեմն խաղից դուրս կմնան, սա իրականություն է։ Գիտեք, դաշնակցության շատ բաներ ասածներ հետ կարող համաձայն չլինեմ, կարող մի մասի հետ համաձայն լինեմ, խնդրին հետևյալն է, համակարգային կառուցվածքային մոդել պետք է ձևավորվի, այս փուլում արդեն ապրիլի 9-ից հետո, հիմա դաշնակցությունը եթե եւ մնացած հիմնական իրենց համարող ուժերը պետք է իրենք հասկանան, որ պրոցեսը գնում է նախագահական ընդրությունների ժամանակ, իրենք այդ պրոցեսը բաց թողեցին, հիմա հիմնական փուլը պայքարը տեղափոխում են Երևանի ավականում, որ ինձ համար անհասկանալի է, ինչքան էլ դա կարևոր է, բայց որևէ կարևոր համեմատություն չես կարող գտնել նախագահականի հետ, եւ դաշնակցությունը պետք է այն ժամանակ մասնակցեր, Ռաֆի Հովանեսյանի սկսած շարժմանը միացավ, հետո առանձնացավ, այս խնդիրներ կան, իմ կարծիքով քաղաքական ուժերը պետք է հետևություն անեն, հիմնական գործոնը պետք է ընդունեն ժողովուրդը, իրենց ներկուսակցական ինտրիգներից պետք է դուրս գան։